ինչ ա խոսում Քոչարյանը։ Բայց ինքը մի հատ ուժեղ հարված տվող բանին։ Փաստորեն իր ասելով, ես էն եմ ջոկել, որ եթե ձայն եք տալի, այդ ոնց ա կոչվում, մեր ձևով ա, թե իմ ձևով ա, մեր ձևով, նոր ձևով, հա, մեր ձևովի։ Փաստորեն էլի ձայն եք տալի Ռոբերտ Քոչարյանին։ Հեսա հասարակությունը այսքանը հասկացավ։ Դե որն էլ որ բնական, որն էլ որ բնական։ Իրանք երբեք իրար հետ վատ չեն եղել եւ մենք երբեք այդ մի շարժման կողմից չենք լսել քաղաքական գնահատականը Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման։ Այսքանն ա, իմ կարծիքով։ Բայց ինչպես հարվածեց Սամվել Կարապետյանին Քոչարյանը։ Այ հենց այդ, որ մենք որ հասնենք այնտեղ, արդեն իրար հետ մի բան կանենք, հա։ Դե իրանք իրար հետ են։ Դե բավական ա էդի ծանր հարված ալնելու հենց Սամվել Կարապետյանին։ Սամվել Կարապետյանին իմ կարծիքով պրոռուսական տրամադրված մեր հայրենակիցները իրան էլեկտորատը հետ են, դե այն էլ որ տեսնեն Ռոբերտ Քոչարյանը հետներն ա, կարող ա մի մասն էլ դրանից հրաժարվի։ Մի մասը հրաժարվել ա եւ Նիկոլ Փաշինյանից իր պրոթուրքական քաղաքականություն վարելու պատճառով, դե սա արդեն սա որպես վիրավորանք չի պիտի ինչ որ մեկը ընդունի, որ սրանով ես Նիկոլ Փաշինյանին վիրավորում եմ, սա իրա բաց է, ի բաց քաղաքականությունն ա։